Բարևձե, սիրելի հայրենակիցներ, եթերը Արևմտյան Հայաստանը հեռուստատեսության լուրերում հերթական թողարկումն է, սրվա ծրագիրն է, Արևմտյան Հայաստանը Հանրապետության ազգային ժողովի 15-րդ նիստը, 33 տարի առաջ խորհրդային բանակն է, ադրբեջանական ումունը ոսկեպարտ հեռուստատեսությունը, Բաքվա պրոպագանդան Էդենա Տիգրանակերտն է քննարկում, Ֆրանսիան զգուշացնում է, Հայաստանն Ուկրաինայի դեմ հարձակում է նույնն, Արևելյան Հայաստանը քաղաքացիություն ստացած Արցախցին կարող են ID քարտ ստանան, Ստեփանակերտն ունեցած Սարգիս Դավթյանը եկել է Հայաստան իրան բռնալ Անահիտ Աստվածուղու բրոնզե արձանից պահպանված գլոխնացինքը Երևան սեպտեմբերի 21-ից ցուցադրվել է։ Ապրիլի 3-ին Skype-ի արցանց հարթակումը կայացել է Արևմտյան Հայաստանի Հանրապետության ազգային ժողովին 15-րդ նիստը վերին վախտը բացման խոսքով հանդես եկել Արևմտյան Հայաստանի Հանրապետության պերվի նախագահ պարոն Արմենակ Աբրահամյանը։ Ինքը խոսալ նիստին վախտը քննարկվելիք օրենքի նախագծի ընդունման կարևորության մասին։ Նիստին վախտը ազգային ժողովի նախագահ Տիկին Նելի Հարությունյանը մեհետել է հիշեցրել թեզա օրենքի նախագիծը վերներկայացված ալ Արևմտյան Հայաստանի Հանրապետության կառավարության կողմից, որոնք մանրամասն ու հանգամանալի քննարկվել նիստին վախտը։ Օրենքի երկու նախագծերը դիր քվեարկության արդյունքում նիստին ներկա պատգամավորների ձայների բացարձակ մեծ մասամբ օրենքներ ընդունվելուն ու հաստատվել ազգային ժողովի կողմից։ Քննարկվել է ապրիլի նախատեսված ու արդեն ավանդույթ տրած միջոցառումների անցկացման մանրամասներին առաջարկների մասին։ Նիստի մի քանի օրակարգային հարցերը են քննարկվել։ Նիստը ամփոփել է պարոն Արմենակ Աբրահամյանը, ինքը շնորհակալություն է հայտնել պատգամավորներին իրենց ցուցաբերած ակտիվ մասնակցության կողմնորոշման ու շատ անհրաժեշտ օրենքներ ընդունելի հետի։ Պարոն նախագահը իրան խոսքում մասնավորապես նշել ավեր հայ ազգինա Հայաստան աշխարհին հետի, այս օրհասական ժամանակահատվածում կարևոր է հայանպաստ ու հայրենանպաստ որոշումներ կայացնելն օրենքներ ընդունելը, վերունք կարևոր գործոնում պետականության առաջընթացին հետի։ Մենք սոր խոսանք մեր օրենքներին հայրենիքի մասին, մենք ամեն պեն պիտի անենք մեր հեպետականությունը հայրենիքը մեր հայ ժողովրդի իրավունքներն պաշտպանելի հետի։ Այն վերմունք ես կարճ ժամանակում կրեցա անգամախմբինք ու կարևոր որոշումն է ընդունիք, նշանցատան վերմունք դույս ճանապարհի երայնք, մենք պիտի ընդլայնինք մեր ազդեցությունը։ Հունական Greek City Times թերթը հրապարակել է հոդված հայկական ոսկեպարի մասին, ներկայացնելով 50-ականների պատմական իրադարձությունները ականատեսներին հիշողություն են։ 1995 թվականի մայիսի 5-ին Լուիս VI-ի գիշերը խորհրդային զորքերի 4-րդ բանակի ստորաբաժանումն են, որոնք տեղակայված են լալ խորհրդային Ադրբեջանի տարածքում, ադրբեջանական ՕՄՆ-ը ուղաթիռների տանկերի ու ցաներ հրետանու կիրառմամբ խորհրդային Հայաստանը նոյեմբերյան իշխանյանի ոսկեպար շենի մուտքերը կապալն ու մտալն շենը։ Նշվալավեր շենը մտած խորհրդային բանակի ստորաբաժանումն են ադրբեջանական ՕՄՆ-ը մի մաշինը ընտրկցրել, ինչի հետևանքով զոհվալն 2 ու ցաներ վիրավորվել 7 խաղաղ բնակիչներ։ Գիդալավ ոսկեպարում կատարված իմասի նոյեմբերյան իշխանյանի ոստիկանության 20 աշխատակիցներ ու 3 խաղաղ բնակիչներ փորձան թափանցին շենը անտառավ հանցուպաշտպանին բնակիչներին։ Իրանցից 11-ին գազանաբար սպանալ, մնացածին էլ բռնալն տարալ Գանձա քաղաքին Ծյուրման։ Մայիսի 8-ին խորհրդային բանակագնդակակոչության դերդան ոսկեպար շենին 3 խաղաղ բնակիչներ են զոհվել, բարբերականը մեջբերալը նաև ականատեսների հիշողություն են, որոնք պատմման այդ ահավոր իրադարձությունների մասին։ Բաքվա պրոպագանդան Էդենա Տիգրանակերտն է քննարկում։ Լավ ավել ի վերջո թեկուզ անգրագետ ոճը Բաքվա կողմը սկսել է օգտագործել հայ հնագետների պեղումների նյութերը, գծագրերն ու գրչանկարներ։ Իհարկե շարունակում են մեզ մեղադրել, վեր իբրտամունք անօրինական պեղումներ ենք անցկացրել, ինչ որ պիներ ենք եղել։ Իբր թա ուրիշ տղերը խաչքայեր ենք բերալ ու տիրալ Տիգրանակերտ, մեզ փորձում են հերքի, մեզ կատարած գործերը ցուցադրելավ, դյուզյա կիսատ պառատ մենտրոնական ոճով, Արցախա Տիգրանակերտը վերը 44 օրյա պատերազմանը ետը անցակացավ Բաքվա վերահսկողության ներքո գտնվում է Արցախա ասկերանա շրջանումը, լեռնաշխարի երկրորդ խոշոր գետի խաչենագետի ներքնահովտումը, քաղաք մեր թվարկությունից առաջ 90-ական թվականների վերջին հիմնալ հայոց արքա Տիգրան Բ մեծը, քաղաքա հետքեր 2005 թվին հայտնաբերյալ 2006-2020 թվ Հայաստանը Հայաստանի Հանրապետության Գիտությունների ազգային ակադեմիայի Հնագիտության ու ազգագիտության ինստիտուտի Արցախա արշավախումբը։ 44-օրյա պատերազմի վաղթը Տիգրանկերտը տարալա ճշնամու հրետակության տարածքը, արդյունքում ամբողջովին ոչնչացավ Տիգրանկերտը հնագիտական հանգրվանը։ Արցախա իշխանությունն ու մեր հետազոտական թիմը կրեց հաշնթույլ տան վերնման ճակատագրի արժանանա նաև Տիգրանկերտը հնագիտական թանգարանը։ Թանգարանային հավաքածուն են տարհանվալն ու գտնվում են ապահով վայրում։ Տիգրանկերտա պեղումների հնագիտական գտածոնն Արցախա ժողովրդի սեփականությունն, Արցախա քաղաքականապես ճանաչված ինելը օկուպացիան ու բռի տեղահանությունը կայլ չեն զրկին յուրան բնիկ ժողովրդի մշակույթի իրավունքից, այդվում յուրանութակա մշակութային ժառանգությունը տնօրինելու իրավունքից։ Արցախա ժողովրդին յուրամշակութային ժառանգություն զրկելի Բաքվա ռազմավարությունը հայ մշակութային ժառանգության հանդեպ գենոցիդի շարունակությունն է։ Գենոցիդ հինչի ականատեսնենք լալ տասնամյակներ շարունակ գենոցիդ վերիգագատնակետը իլալ 2005-ից 2006 թվերի ջուղայի հազարավոր խաչքարի ոչնչացումը։ Մշակութային ցեղասպանություն, հինչը ավելի մեծ թափ հաստացալ 44-օրյա պատերազմանը, եթե ուտարալա ամենօրյա պրակտիկա
Франция и Европа артакин горцей нахар Стефан Сежурен пари замену пет картогар Энтони Блинкин и нехе таматэг мамули насулису ма хайтарала бакфакомис хайстана тарасхан амбахчаканучан спарналики масин. Сарамасин уран паштонакан эджума хайтнала аревелян хайстану Франция артакар кулиазор деспан Оливье де Котинин тахадрилав Стефан Сежурен елутин сахтар беряга. Мунк вера хайстат алынк мир хаватар мусуна хайстана тарасхан амбахчаканучан вер бакон каскати таки адиним утульты вэти касинг таинш канынг анхангаста састрахети. Хаш виарнела Вербак фахретора банутину кинерав анверескелиатор. Нашала сежурнен. Стефан сежурнен матаго кутуна хайтан вербак факиастрегат вутунен и вилят салан уйран козмен эскалация патасхан тутуна хайстайна навктин. Байсет эскалация сормена хайстана озум хусапе. Энканда манутуна инктасм энамен инехет инчорусастан анма Украина инехет. Асала Франция адгорзан харара кочанела вушадрутун дартнел эсхартин. Бакфум кайнали коб ксанина анскатсмит вецами сарач. Сарачин депкнавер Украина ина хайстанин вра харзакумне инаманут Кнаркма диванагитака не скампетчур макардака. Хайстана караварцуну. Украина и Бакфина манасман хакакануцан химнакан горцикна арач магалав Алматай харчака гире аствери гарима Украина искарца хайстанчи. Украина хреякан цакума хакапутиньян пропагандисне нуманучун чудаснум арцаху Украина катарвати мечин. Амана пет картухари нехет хандипан Франция тезя аргорсна хари хайтарцуну нашанакума вер мотецунен карин похвин. Энвер Франция тина хара хайстана хамематума Украина и нехет хосманарамасим вер Паризе хайстана хамарама Анулинака размакан агрессия зо. Армитян Хайастана Азган Хорта хишетснума вер алма атай харчака гире иравакан химкчи Хайастана иравункнен башпанели хети. Ворофетев Хайастана артен чинячмала анка хазанэ ксантви миджазгайнорин чинячва сахман нерав. Аревелян Хайастана Кхагакатиутюн статас Арцахцинен Карымчин Хайастанум ID карт зэкберин. Анзнаграйну визанери варчутюнум Арцахцинен химнаворумун вэр урянцмасин тагэгатвутюн чикакам ID карты ира Арцахцинен зэндаваре пэти нышве Адырбэджан. Хэнтире энавэр ID картэрин ворпэс зэндаваре нышма ергири вэшта Кхагакэ. Уэстэн Армения тви тэхтагитсэ эс харцы вэрэ бэрял барзабанума хантрал нэгэну миграция и Кхагакатиутюн зарайутюнан. Патасхан алын вэр иравакан хочиндот гавэч. Са техникакан хочиндот аверин луцун тэрвэлуа. Армитян Хайастан Азган Хорта хишетснува вер 1200 твит Арцаха хандисама Хайастана Харапетутян амбажанели масса вер чинянчвала 1200 твит. Дашнакис территуцнели Герагун Хорти комиц. Увер Армитян Хайастана анкам цагаспанутян хетеванкав ерпек ражарвал чи унян инкнишханутюнан у тарацкайн амбохчаканутюнан. Арцаха хаятапуманы 7 дагманатац хайрит Саркис Галастяны вер Чересекала Аревелян Хайастан. Урян Горис Алдзан Парнала Уберман ентаргал. Медиа хабы Кирюма верестеры гадвуцюны порцелачиште Азгайн Амвытангутян зарайцюнан, байц Алдзаиц Авандуйти Хамадзайн хантралын гравор харцум харкин. Порцелын Галастяйн Хайастаны бнакво харазатны из гидан тэгякан вер Саркис Галастяны екала Хайастан. Харазатны вечер калын вечер хастат алын тэгэ гадвуцюна. Авелин анаган калын екал мэр харцан. Вернаман тэгэ гуцюнка. Медиа хабы нас Саунае верхнаравора сор уранхед ворошаки кенчакан горцогутсне катарвин. Эс тема Уэстерн Армения твин лратвакан бажинела харцум харкал азгайн анвытангутян цараютяна хетакрквелав тайскаканиц Саркис Галастяна менака екал Аревелян Хайастан такынгана нэхет, вороветев инка кынган нэхет аламената Степанагет. Патасхан астаналяна ета ампайман аселюанг. Британական թանգարանում պահվող Անահիտ Աստվածուհու բրոնզե արձանից պահպանված գլոխնածերքը Հայաստանի պատմության թանգարանում ցուցադրվելու սեպտեմբերի 21-ից Մայր Աստվածություն Անահիտից Մարիամ խորագրավ մեծածավալ միջազգային ցուցադրության շրջանակումը։ Британական թանգարանն ու Հայաստանի պատմության թանգարանը ստորագրավ բացառիկ ցուցանմուշի փոխառության պայմանագիրը։ Ժամանակավոր ցուցադրությունը Հայաստանում տևելու է 6 ամիս։ Հայաստանի պատմության թանգարանի տնօրեն Դավիթ Պողոսյանը նշել ավել ցուցահանդեսի ներկայացվելու է Հայաստանի պատմության թանգարանին հարուստ թվակացուներն։ Մայր Աստվածուհու ցուցան վերաբերող նշանակալի ընտրանից սկսած նագուն ժամանակներից միջև քրիստոնեությունը մեր օրերը։ Նշին վեր Հայաստանի պատմության թանգարանը նախկինում համագործակց սալ բրիտանական թանգարանի հետ ու իրան հավաքածուներ ժամանակավոր փոխառությանը տրամադրալ տարբեր միջազգային ցուցահանդեսների շրջանակներում։ Շատ հետաքրքիր է վերետնշումներից մինել համադրվալը Անահիտ Աստվածուհու բրոնզե արձանից պահպանված գլոխնածելքին հետ։ Վեց ամիջապես հետո ծնվալա այն գաղափարը վերտեղ է ունենալու նաև հակառակը, այսինքն Կիսանդրիի գլոխնածելքը ցուցադրվելու է մեր երկրումը։ Эс հեղինակավոր թանգարանից Հայաստանում առաջին դերմը ցուցադրվելու է նմուշներ, հատկապես նման խորհրդանշական ու հայ ժողովրդին հետ հատուկ նշանակություն ունեցող թանգարանային առարկաներ, ասալա թանգարանատնօրենը։
Հայաստանը Հանրապետությունում Մեծ Բրիտանիայի ու Հյուսիսային Իռլանդիայի Միացյալ Թագավորության արտակարգ դեսպան Ջոն Գալագերը կարևոր ալա նման համագործակցությունը նշալով էր գնահատումն երկու երկրների միջև մշակութային կապերի ամրապնդումը։ Սիրելի հայրենակիցներ, սորվայտի, այսքան ենք նախատեսել շնորհակալություն ուշադրության հետ, պնդկացիք։